Սեպտեմբերի 2-ին ոստիկանության Մասիսի բաժին է ներկայացել մի քաղաքացի ու հայտնել, որ իրենց փողոցում կայանված իր Opel Astra մակնիշի ավտոմեքենայից գիշերը գողացել են 4 անվադողերը։ Դեպքի արդի Մասիսի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվեց, որ անվադողերն ու 4 անվահեծերը գողացել է մայրաքաղաքի 24-ամյա մի բնակիչ, ապա ողջ գողոնը 80,000 դրամով վաճառել 33-ամյա մեկ այլ երևանցու։ 33-ամյա տղամարդը հրավիրվել է ոստիկանության Մասիսի բաժին ու հաստատել, որ անվադողերն ու անվայծերը գնել է 24-ամյա երիտասարդից ու հայտնել, որ պատրաստ է դրանք վերադարձնել։ Սեպտեմբերի 13-ին ոստիկանության Մասիսի բաժին ինքնակամ ներկայացան որոնվող 24-ամյա երևանցին ու 20-ամյա մի երիտասարդ, որը նույնպես մայրաքաղաքի բնակիչ է։ Նա իրավապահներին հայտնեց, որ գողության ներգնացել 24-ամյա ընկերոջ հետ, նրա Opel Astra մակնիշի ավտոմեքենայով, գողացած ապրանքն էլ վաճառել էր նրա միջոցով։ Նա հավելել է, թե 24-ամյա երիտասարդը տեղյակ չէր, որ անվադողերն ու անվայծերը գողացված են։ Երիտասարդները ներկայացվել են Մասիսի քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։